Ermi Garibian, Kentron Herustangerutyun, Paran Pashinyan, ayn vor banaktsyunnerum himnakan shaharun Artsakhi zhogovurtn e, duk ais masin bavakanin yekar. Ha imichailots inch shat naev megadrilen yev megadrumen ait tvum zer akngalats haytarutyunere anelu mech. Bats naev Հայաստանի բոլոր ղեկավարները ինչ-որ մի պահի այդ հայտարարությունները արել են, հետո կամաց-կամաց պրոբլեմը գիտեք որն է, պրոբլեմն էն է, որ մեր խնդիրը, ես նախկինում եմ ասել, մեր էստեղ արված, մեր հանրության հետ խոսած արած հայտարարությունները եւ միջազգային հանրության հետ խոսակցության հայտարարությունների մեջ պետք է դիսոնանս լինի. Fundamental problema gidek vor na es 1000 neregutyun em khntsum tsezan. Fundamental problema na e vor voch banaktsayin gortsntatsi entatskum mer hanrutyan het khosaktsutyan yev banaktsyunneri segani shur khosaktsyan mech empisi khzum arachatsel vor dartsela dandag gortsogutyan rumb Hastani Hanrapetutyan tak yev nayev Lernayin Karabakhi tak. Եթե ամեն ինչ լներ հայտարարություններով, հիմա մենք գիտեք ինչեր էինք արել։ Բայց դժբախտաբար ամեն ինչ չի, որ հայտարարություններով է, բայց մյուս կողմից էլ մեր հայտարարությունը ինձ համար օրինակ շատ կարևոր է, առավել ևս էս փուլում։ Բանակցությունների սեղանի շուրջ և հանրության հետ խոսալ նույն բանը։ Դա եթե չի ուժեղացնում, առնվազն նոր դանդաղ գործողության ռումբ չի դնում Հայաստանի տակ եւ Լեռնային Ղարաբաղի տակ։ Սա շատ կարևոր նրբություն է, որ պիտի խնդրեմ անպայման հաշվի առնեք։ Կներեք համեցեք։ Ես շարունակում եմ Արցախի թեման, պարոն Փաշինյան, դուք նշեցիք, որ մի քանի րոպե առաջ նշեցիք, որ բավականին բարձր է նոր էսկալացիայի վտանգը եւ Հայաստանում եւ Արցախում, այն որ բանակցություններում հիմնական շահառուն դուք նշում եք, որ Արցախի ժողովուրդն է, սա հասկացանք, բայց հնարավոր էսկալացիայի դեպքում, հա, Արցախի ուղությամբ, ես ուզում եմ հարցնել, արդյոք Հայաստանի Հանրապետությունը ապահովելու է Արցախի անվտանգությունը, արդյոք Հայաստանի Հանրապետությունը շարունակում է մնալ Արցախի անվտանգության երաշխավորը եւ ինչ է լինելու Արցախահայության հետ։ Շնորհակալություն։ Տեսեք, 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը Հայաստանի Հանրապետությունը կամ ես ինչու ստորագրեցինք, ինչու ստորագրեցի կներեք, ես եմ մենակ ստորագրել, ուրիշ ստորագրող չի եղել։ Ինչու ստորագրեցի։ Շատ մարդ մի պատճառով, ընկալելով, որ այդ իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը չի կարող ձեզ հայտնի հանգամանքների բերումով լինել Լեռնային Ղարաբաղի անվտանգության լիարժեք երաշխավոր։ Եվ հետևաբար պետք էր ստեղծել մի համակարգ, որը երաշխավոր էր Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը եւ համաձայն Երակոմ հայտարարության եւ համաձայն Երակոմ հայտարարության Երակոմ հայտարարությունից հետո Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի կայացրած որոշման, որով նա Ռուսաստանի Դաշնությանը նախագահին թույլ է տալիս զորքեր ուղարկել Լեռնային Ղարաբաղ, այս ամենով արձանագրվել է, որ Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է։ Ոչ թե որ Հայաստանը հրաժարվում է դրանից, այլ որովհետև Հայաստանը ցավոք պատերազմի 44-օրյա պատերազմի պարտության պատճառով չի կարող լիարժեք կատարել այդ գործառույթը։ Եվ հետևաբար այդ բոլորով, այս բոլոր փաստարկներ իմի բերելով պիտի արձանագրենք, որ իր իսկ ստանձնած պարտավորությունը Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է։ Մյուս կողմից Լեռնային Ղարաբաղում կա պաշտպանության բանակ, որը
Ադրբեջանը փորձում է ներկայացնել որպես Հայաստանի բանակ։ Էլի ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը բանակ չունի Լեռնային Ղարաբաղում։ Ադրբեջանը նաև փորձում է հիմնավորել, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը պետք է լուծարվի, պետք է գոյություն չունենա։ Լեռնային Ղարաբաղում պաշտպանության բանակը, եթե այդ ցեղասպանության և էթնիկ զտման նախապատրաստություն, ես հիմա չեմ ասում քաղաքականություն, ես ասում եմ նախապատրաստություններ, ակնհայտ, չկրկնեմ, կառավարության նիստերին բազմիցս հանրադարձել, եթե ցեղասպանության վտանգ չլինի Լեռնային Ղարաբաղի հայության, Լեռնային Ղարաբաղը, դուք պատկերացնում եք, այս նեղ վիճակում միլիարդներ են ծախսում այդ բանակը պահելու համար, այդ մասշտաբ, առնվազն այդ մասշտաբով պաշտպանության բանակ ունենալու կարիք չի ունենա։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի գոյությունը ամենամեծ ապացույցն է ցեղասպանության և էթնիկ զտումների նախապատրաստությունների։ Պարոն Փաշինյան, այսինքն ճիշտ ենք հասկանում, որ հնարավոր էսկալացիայի դեպքում Հայաստանի քայլերը լինելու են Ռուսաստանի միջոցով դիմելու է գուցե Ռուսաստանի և Արցախի անվտանգությունը ապահովելու են նաև պաշտպանության բանակը, Հայաստանի դերը որն է լինելու։ Ըստ էության ես արդեն ասացի, որ նոյեմբերին Երրակում հայտարարությամբ Լեռնային Ղարաբաղի անվտանգության նոր ճարտարապետություն է ստեղծվել։ Եվ դա ստեղծվել է նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրով, Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի կայացրած որոշման, որոնք հրապարակային փաստաթղթեր են։ Եվ այո, Ռուսաստանի Դաշնությունն է ստանձնել Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորի դերակատարումը և Երրակողմ հայտարարությամբ, և քաղաքական մակարդակում, և այդ դերակատարումը պետք է կատարի Ռուսաստանի Դաշնությունը։